Բարև ձեզ, մեկ վարքյան։ Շատ բարև ձեզ, մերսի, որ միանում եք, մի քիչ էսպես շուտ եմ անում, որովհետև ուղղակի շոկի մեջ եմ, երբ ժամանակ օրինակ նայեք, տարածեք, ես չեմ հասկանում, ինչքան էլ թավիշ կտրած լինի ազգի ուղեղը, ես չեմ հասկանում ոնց կարելի է հանդուրժել, որ այդ տեսարանները մեզ տված, այս իշխանության առհասարակ մեր բոլորիս երևի պատմության, հայ ժողովրդի պատմության ամենա պլինտուսից ներքև էջի այցեքարտը դիահերձարանից դուրս եկած տեսանյութերն են։ Մեր հերոսների մարմինները պոլիէթիլենային տոպրակների մեջ Աբովյանի տուբ դիսպանսերի գետնին դրան զուգահեռ ընթացող Թավշյա դավաճանական իշխանության հողահանձնության գործունեությամբ, շատ բուռն գործունեությամբ, Փարիզում, Բրյուսելում եւ Մոսկվայում։ Այսինքն, քանի մենք բարոյաքեբանական այդպիսի զազրելի սատանայական հարձակման տակ ենք, դրա հետ միասին սրանք իրականացնում են իրենց այդ ծրագրերը, ինչը որ խոստացել են թուրքերին։ Իրանք շարունակում են հողը հանձնել, իրենք շարունակում են գնալ գաղտնի փաստաթղթային բանակցությունների, այսօր փոխարտ գործնախարարներն են, հրաշալի դիվանագետներ, հրաշարականներ են տալիս եւ այլն, ու այդ ճահիճ էլ չի, այս արդեն ճահիճ բառն էլ է սրանց կոմպլիմենտ։ Այս ամեն ինչի մեջ մենք լսում ենք, որ այս տխմար կենթանին, այս անաստված սրբություն չունեցող այս յետիմը, որին մենակ կարա պաշտպանի, Գլենդելում վերընկած աղանդավորական կարտոլ յետիմը, որը ամերիկյան ինչ-որ գումարներով հելնում էշեշ դուս է տալիս, որ ժողովուրդը պետքա մերսի ասի, որ իրանց երեխեքի դագաղների համար պետությունը $1400 փող է տալիս։ Տանք այդ 1400-ը չտես գեղցիկ է, զղտկնիկ ու Գլենդելում սատկի։ Այս ինչ որ մենք հիմա լսելու ենք։ Սա, եթե Հիտլերը գնար տրեյնինգների եւ լսեր, ոնց կարա, ինքը իր առողջապահության նախարարը չէ, Մենգելը, հա? Որովհետեւ Հիտլերը, ոնց ասեմ, իրավաբանական կրթություն ունեցող, причем շատ տարօրինակ է, որ դու իրավաբանական կրթություն ունես, դու անկիրթ աննասուն ես, դու չգիտեմ ինչ եզի հայվան ես, Անահիտ չգիտեմ ինչ են։ Հանցագործ ես դու իրավաբան ես, նշանակվել ես առողջապահության նախարար ու դաժե որպես իրավաբան կողերը չի աշխատում, նախ որ աշխատել դու չէր ընդունի այդ պաշտոնը։ Բայց գոնե մանգալային նշանակել Ջոզեֆ Մենգելը, որովհետև այտենց բժիշկ էր էլի, սիրում էր այտենց դիակներ, փորձարկություններ վրան ու չգիտեմ ինչ էր։ Ու սենց գակ, երեկվանից այդ ձեր Գլենդելի աննասորոհին, որ պետք է քարով խփենք ու գլխին ջարդեն աննասորը ժամանակին ասում էին, որ արցախցիների գլուխներն է պետք ջարդել, չգիտեմ ինչ, աննասուն դու էլ լայվեր ես անում, ետիմ։ Գլենդելում վաբշե մարդ կա, տղամարդ մնացել է այդտեղ։ Հայ քրիստոնյա, առաջին քրիստոնյա ազգի հերոս տղաների աճունները դիահերձարանների գետինների վրա փռված։ Փռված չէ, բրախած։ Ու причем իրանք անհայտ կորած չեն եղել, իրանց վրա այդ անունները կտրել է, որովհետև ձեր իշխանության բերած թուրքական խունտան անում այն, ինչ որ անում Էրդողանը ու Ալիևը, որն է կոծկել զոհերի իսկական քանակը, կոծկել իրական կորուստների թիվը, օգտագործել միայն ինչ որ նախընտրական, ինչ որ քաղաքական կրեդիտ շահելու համար։ Այսինքն մենք դարձել ենք ինչ որ մերձավոր արևելյան բռնապետական, չգիտեմ ինչ հասարակարգ, ու այդ քրիստոնյա ազգը, որ ինքն իրան վերադասում, տարածաշրջանի մյուս մուսուլման ազգերից, մուսուլմանը չթողեր, որ իրա որդուն, իրա զավակին չթաղած չլներ, կգնար դրա գլուխը կգյուլեր կսատկացներ։ Դուք ինչ որ արժանապատվությունից չգիտեմ ինչից եք խոսում, ու դուք ինչ որ նախընտրական քարոզներ եք անում, թավիշի մասին է խոսքս։ Անահիտ կոչվածի, երեկվանից ձեր Գլենդելի աննասուններն են խոսացել, այսօր դուք ելի գնացել են, ու են գնացել, կառավարություն նիստ է անում, այս յետիմի հայվանը։
Ինչ է ցույց տալիս։ Չի իմանալ ավելին։ Հələ խոսա։ Կարճ քննարկում ունենանք։ Լսում եմ, հələ Նախորդ օրերին մենք շատ ծանր տեսարան Այս որ կեղծ հոգոց ես անում նախորդ օրերին, մենք շատ ծանր տեսան, ինչ է։ Փարիզ որ թռնում էր, այդքան է վատ չէր զգում, չէ՞, աննասում, որ գնացել էր հող անցնելու, վատ չես զգում, չէ՞, ետիմի թուլա։ Հələ մի հատ։ Իրականատես դարձանք, երբ հրապարակվեցին Աբովյանի դատաբժշկական կենտրոնի հայտնի կադրերը եւ ֆունդամենտալ հարցը, որ կարծում եմ պետք է պատասխան ստանալ։ Պոպուլիստ շունան ասում։ Արդյոք սա պետության կամ կառավարության վերաբերմունքն է արտահայտում։ Զոհված զինվորների եւ ընդհանրապես հանգուցյալների նկատմամբ Եթե սա պետության վերաբերմունքն է արտահայտում, զոհված զինվորների ընդհանրապես հանգուցյալների նկատմամբ, դու կորոնայի ժամանակ մի ռեյս տրենիրովկա արեցիր, չէ՞, դու էքսպերիմենտ արեցիր դիահերձարաններում, մարդկանց բորոյապես կոտրելու թուրքական ծրագրի գործակալ ես, չէ՞, դու անասուն։ Ընդեղ էլ էին, չէ՞, մարդիկ պարկերով իրանց ծնողներին էին ման գալիս, հետո ուրիշ աճուններ էին, մարմինի մասեր էին տվել, չէ՞։ Ու դու խոսում ես, իրանք զինվորներ չեն մենակ, իրանք հերոսներ են, օրինակ դու դավաճան թուրքի թուլա ես, իրանք հերոսներ են, դու երբևէ հերոսների չես սիրել, դու քո ամբողջ կյանքում եղել ես աբիժնիկ, էդ ես դու եղել, չէ կոկոլիկ, դու գիտես, որ ես գիտեմ, որ դու գիտես, որ դու աբիժնիկ ես, չէ։ Դրա համար իմենը քեզ է թուրքը ընտրել, որ դու պետք է Արցախի հերոսամարտերի հերոսների դեմ սկսես այս սատանայական արշավը, որպեսզի հայ ազգը Մոնտե Մելքոնյանի ասած ում կերպարը դու կապկելով եկար իշխանության, մենք փակենք մեր պատմության վերջին էջը, չէ՞, եթիմ թուլան ասուն, հələ մի հատ խոսա։ Այս հարցի պատասխանը գտնելու համար ես նախ կուզենամ Առողջապահության նախարարը Տիկին Այս հարցի պատասխանն ես ման գալիս ու այդ հարցի ճիշտ պատասխանողը առողջապահության նախարարն է, որի գլխին հələ գյուլլա չկա, հա, երկու չի գյուլլվածներով նստը խոսում եք։ Իրիկուն է տենց, դուք ու գլենդելենք բան, ամերիկացիք, բրիտանացիք, հա, այդ ովքեր որ քեզ խորհրդատվություն են ապահովում, արդեն 3 տարի է, ապահովել են քո իշխանության գալը, ամերիկյան խորհրդատվություն է եղել, չէ, հատուկ ծառայությունների, որ դու ցույցերի ժամանակ, իբրև թե փշալարից վնասված ձեռքիդ վրա բինտ փաթաթես, կրկնօրինակելով Մոնթեին, որովհետև դու պետքա պղծեիր Մոնթեի կերպարը, հաղթած, կռված, Սփյուռքից Արցախին Հայաստանին նվիրված հերոսի կերպարը պետքա ապականեր քո նման պլասկաստով պապու արտակնոցի կոմպլեքսներով տառապող շիզոֆրենիկ, ալիգաֆրենիկ, անասուն դեբիլ է, չէ՞, այդ բինտի վրա սրտիկի արյուն ու չգիտեմ ինչ։ Կյանքից վաբշի աբիժնի կնի կտել, պետք է քեզ հենվեր, ոնց որ Մոնթեի կինն է իրան հենված եղել, դուք ում հետ եք համեմատվել անասուններ։ Հիմա էլ եկել է, այս Անահիտը պետքա խոսա, այս Անահիտ կոչվածը չպետքա փողոցներով քայլելու ցլներ։ Մուսուլմանական երկրում Անահիտը լեշ դարձած կլներ մինչև հիմա, չէ Անահիտ ջան։ Չէ, բայց Անահիտ ինչ է ասում։ Ասում ես, ասում տարօրինակ են գտնում, մեկ փոստանջանի ձենով մի խոսացեք, դաշը թե փոստանջանից չպետք է փոստանջանի ձենով խոսած։ Ասում տարօրինակ է մարդկանց թվում, որ ես ներողություն եմ խնդրում, որովհետև այդպիսի մշակույթ չի եղել, չկա տենց մշակույթ աննասուն, որ դու 5000-ից ավել մարդ սպանես, հետո գաս ներողություն խնդրես։ Դու հասկանում ես մշակույթի տարբերությունը։ Ջոզեֆ Մենգելեն կոդեմ չգիտեմ ինչ էր ակերել ու քանի շերտերով, սա Նիկոլի պապու արտակնոցը մտել է գտալով կերել է։ Ու պատկերացնում եք, այս աննասունիխի գյուլող չկա, հələ մի հատ լսեք սրա ձենը։ Ներկայացնի։ Ու կեղծ իբրծաներ, Անահիտ Ավանեսյանը, դու գիտես չէ Անահիտ ջան, ես քեզ է ինքը հիմա։ Ես դու ես պատասխանատուն լինելու։ Հա, ինչ է տեղի ունեցել Անահիտ, հələ պատմի։ Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն։ Տիկին Հավանեսյան։ Մինչև 2018 թվականը
ու սկսում է հեքիաթը մինչև 2018 թվականը առողջ նախկիներն են մեղավոր ծնողներ ջան Okay, նախկիների ժամանակ են ձեր երեխեքը ծնվել։ Դա համար նախկիներն են մեղավոր, ով որ նախկիների ժամանակ երեխա ունեցել, այդ երեխեքը սաղ պետքա փոզմիշ լինի, սաղ պետքա ուշ սաղը պետք է գնաք բնա ջնջվեք։ Նիկոլի խանգարում եք դուք, Տիգին Ավանեսյանի խանգարում եք դուք։ 2018 թիվ ինչ կապ ունի աննասում, բացման խոսքը։ Հրապարակում եք ու այս 2018 թիվն է, մինչև 2018 թիվ ինչ ա եղել 2018 թիվ։ Գնացել ես դիա հերձարան, հետո պաղպաղակ չեն տվել, հա երևի մասունքների հետ միասին եղացել հետ ես եկել, իզեր ժամանակ պաղպաղակել է տալիս անասում։ Նախարարության ենթակա։ Բայց մանիպուլյացիաները լսեք։ Գիտագործական կենտրոնը ունեցել է միայն Երևանի դիահերձարանը։ Կստացի ձայնի տոնից երևում է, որ պամպերս հագած նոր է խոսում։ Ձեզ փրկություն չկա, այսօր շատ ճիշտ է ասել Քոչարյանը, որտեղ էլ որ գտնվելիս լինենք, սաղի բռնելու ենք, բերենք ձեր մաման են բանից անենք։ Անձամբ իմ աչքի դեմը որտե դուս եկել ես Անահիտա Նիկոլաչիկին սատկացնելու եմ ես ձեր մամա։ Բարոյապես մաշված սառնարային կարողություններով եւ մարզերում ընդհանրապես մասնաճյուղեր չեն եղել։ Եղավարը, այդ խեք չար նախկինների ժամանակ այնքան քիչ թվով մահացել, որ այդքան սառնարանը չեն եղել Երևանում ու մարզերում։ Չեք հասկանում, որ նոր իշխանություն ա գալու, նոր Հայաստան, նոր սառնարաններ, նոր դիահերձարաններում։ Ինչքան շատ դիահերձարաններ, այնքան ավելի մենք կարող ենք, հա, կստացի, ձեր իշխանություններ, չէ՞։ Ծննդատները փակենք, ինչ բացենք դիահերձարաններ։ Նախկիններն են մեղավոր, որ քիչ մարդեր մահանում։ Լավ չեք, նախկիններ նախապատրաստվել։ Ինչ չեք նախապատրաստվել Թուրքի Եղեռնին ու Կոտորածին։ Բա Կոտորածի պատրաստվող մարդը պայմանալով որ պատմություն չունես, ասք չես, հավատք չունես, բանակ չպետքա ունենաս։ Այս գյուղերը հմեկի ասած, Պետրոս Աննասունի Պիդրոսի ասած, սաղ պատկանում Ադրբեջանի, սաղ գյուղերը, սաղ քաղաքները ադրբեջանական են։ Ախպեր գնանք ինքնասպանվեք, այդ դիահերձարանը ինչ է, նախկին իշխանություն։ Բացեք այդ դիահերձարանները։ Ձեր հետ էլ մարդկանց պետքա բանանեիք, այո, պետքա բաժանեիք, ինքնասպանություն գործելու լավագույն մեթոդաբանությունը քարոզող հատուկ ձեռնարկներ, միանգամից գնանք, ինչ եք սս նեղություն տալիս ես մարդկանց թուրքերին ու թուրքերի գործակալներին։ 2000 մինչև 2018 թվականի շրջաններում եւ քաղաքներում դիահերձարաններ չեն եղել, դիահերձարաններում սառնարաններ չեն եղել։ Չգիտեք Անայի ջան, օրինակ դու մերն ես, օրինակ հիմա գնա մերի լայվ պրոգրամա, դու եկե խոճիջը բունկեր շլուխանի խփի վրա, գնացեք բունկեր, թող սամոն ձեզ գյուլի երկուսիդ էլ իր նախընտրած ձևերով, հետո մեկ էլ լայվ ձևով տենանք ոնց է ինքը ձեր աճունների հետ վարվում, որտեղ կա, որտեղ չկա, հետո թող առնեն, ասենք ձեր դիակները, ձեր շատ սիրողները, շարի գլորող Լենան, չգիտեմ ով էլի, ու դες տանը դիահերձանից դիահերձարան դռները թակեն, բան մենք տենանք ընդ ոնց է ձեր մարմիններին, ձեր դիերին ոնց են վերաբերվում, նա ձեր օրինակ ծառայի այսպես ասած Անահիտ Ավանեսյան, ղզղնած ձևով խոսացող, հլը մեծ ձեն լսեք։ Նշեմ, որ ծառայությունը իրականացվել է Ծառայությունը իրականացվել է կողմից ժամանակավոր տրամադրվող Վերևից հարևանի Չիվավանը համապատասխանող սենյակներում։ Դատաբժշկական ծառայությունը ունեցել է Երևանում 25 սառնարանային տեղ, այժմ ունի մոտ 200 սառնարանային տեղ։ Եղավ ցնծացեք, առաջ 25 սառնարանային տեղը Երևանի դիահերձանում, այսպես պոլնեստյու հերիքում էր, իսկ հիմա Թավշա, լավագույն, ժողովրդավարագույն իշխանությունը մեզ բոլորիս տրամադրել է 200 նոր դիասառնարաններ, եй, տավարիշի, ուռա, վերցրեք, ապագա դիահերձարանների նոր սառնարաններում, բա, ինչ չեք նախատեսել, պետքան բանակ ունեիք, չգիտեք սաղ բանակին պետք է տանեք մորթեք, որտեղ են թաղելու այդ մորթած բանակին, հա? Թուրքին նվեր եք արել, մոռացել եք ոնց եք փաթոթավորել, դադարի մեջ փաթեթավոր եք, դրանից առաջ սիրուն կուլտուրական սառնարաններում պետքա դրվեր, 25 սառնարանային տեղ, 200 Անահիտս ասում, աղանդավոր քարոզիչ մարդ ունեցող եթիմ թուլուհին, հա, իրան եք իշխանության բերել 2018-ին, որ ինձ զանգում եք ինչ եք ասում, ան, մարդկանց դեմքերին ժպիտներ արում ենք, բոլորիս ժպտում ենք երեխեք, կարևորը մեռնելուց կժպտակ Հավես չի տենց, որ ասենք ձեր աճունները, որ պետք է նվիրեն, մենք որ ինքնասպանվում ենք, նվիրվում ենք թուրքերին, տենց ինքնակոտորածի ենք ենթարկվում, անպայման պետք է դե թուրքերը սիրում են, դագաղի կրիշկեն պտի բացեն, միած ստուգ են ժպտալով եք մերը, թե առանց ժպտալու, հա? Ժպիտների
դիահերձարան հատուկ կեկել անասունի բան այտենց հիմնադրամը ապահովում է ձեր մեռելներին ժպիտներով զաստակը պես ժպտացնում է էլի բան դրա համար են մասունքները ստեղ ընդեղ պահում բան կարևորը ժպիտի մոմենտն է հա Նշեմ թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել 2018 թվականին Վաու 2018-ի փետրվարի Ես կյանքի է կոչվել դատաբժշկական համապետական անհրաժեշտ չափանիշներին համապատասխան ծառայություններ ապահովող ցանցի ստեղծման ծրագիրը Նախագծվել է Արա ձեզ ցելի դիահերձարանների ցանց են այս մարդիկ առաջարկել ֆրանչիզ հասկանում եք դիահերձարանների ֆրանչիզ դրանից էկզոտիկ բան տեսել եք դուք Հիտլերը թե բա Օսվենցիմ Բուխենվալդ ինչա կորցրել էլի Վերցնում էին ծխնելու իզով այրում էին աճունները այս կոմենկոմ սառնարաններ տավարիշի սառնարաններ որովհետև կա չէ դիակապտություն այսպես ինջոյ անողների վայելողների մոտ իրանք sense դագաղի մեջից այդ հատվածը sense բանով պետք է այդ որտեղ ժպտում է դիակը այդտեղ պետք ապակի պետք է դրածում sense սկաֆանդրի պես նայում ես ժպիտով են մեռել բայրակտարը որ խփել է վերևից մեր հերոս տղեկին հա որոնք եկելի նավոճիկությամբ տարվել են բաց դաշտ որ տենց 5000 գումար ասես բոլորը զոհ են այսենց Հա, պայմաններից որ ժպիտը դեմքին, իրանք ժպիտով են մահացել թուրքի բայրակտարի տա։ Հանուն Նիկոլի ու Նիկոլի կնգա։ Ու Նիկոլի կնգա բոլոր սիրածների։ Քաղաքում կենտրոնական, կառույցի եւ մարզերում մասնաճյուղերի համապարփակ, համակարգ եւ սկսվել են լայնածավալ աշխատանքներ։ Լայնածավալ դիահերձարանների ամբողջ ֆրանչիզի պետական հովանավորչությամբ ասած Գլենդելի կարտոլ եթիմուհու ձեր ամեն դագաղի համար պետությունը $1400 է տալիս վայ գնացեք մեռեք էլ բա իսկականից ինչ եք ուզում էսի խեղճ Նիկոլը մեղ կա Հազիվ ձեզ տարել է ձեր տղեկին տարե բրախել է հազիվ սպանել է այս կոմենկում դագաղի փողնել է տալիս իսկ դուք sense անշնորհակալ ձևով նախկիններն էին մեղավոր Չկար է ձեր դուք պետք է հասկանեք ճիշտ է ասում պետք է հասկանեք որ ինքը եկել է ձեզ բոլորից սպանի դուք պետք է բանը նախորդ սառնաները դնեիք Այս ծրագրի շրջանակներում Աբովյան, Գյումրի, Վանաձոր, Եղեգնաձոր Սևան, Գորիս քաղաքներում հիմնվել են դատաբժշկական կենտրոնի մասնաճյուղեր։ Ինչ հրաշալի ծրագիր է։ Այս ծրագրի շրջանակներում Հիտլերը ստեղծել է միանգամայն իրավահավասարության բոլոր կանոնները հարգող դիահերձարաններ, նոր ասվենցիմներ, նոր գազային սենյակներով, նոր ծխնելույզներով, հրաշալի մի ամբողջ ցանց, ամբողջ խորհրդային երկրների տարածքներով, այլևս ձեր մեռելները, երբ որ մահանում են Լենինգրադի բլոկադայի ժամանակ, դուք պարտադիր չեք հաշկշեք այս կոմանկում, որտեղ հենց ձեր շենքի ներքևը կլինի հրաշալի դիահերձարան, սառնարանով, երբ որ կզգաք, որ սովամահությունից, սովահարությունից, թշնամու արկերից, մյուսներից, ստրեսից այս կոմենկում հենա մեռնելու եք ձեր խոդով, քայլելով իջմեք ներքև, մտնում եք այդ անտեր դիահերձարանը, ժամացույցը պահում եք, սրտերի զարկերը վերջին բանը, որ պետքա տեսնեք, պարկում եք դագաղի մեջ, այդ սառնարանի մեջից բացում եք դարակը, պարկում եք մեջը, ժպիտը պահում եք, պետք է ժպիտով մեռնեք։ Այսինքն Անահիտ Ավանեսյանը ասում է, դիահերձարանների նոր լիքը բան, այսինքն դուք անվանում եք դա դատափորձաքննական ու չգիտեմ ինչ, դրանից դիահերձարանը չի դատարում դիահերձարան լինելուց ձեր տիրոջ մայրիկը։ Նշեմ մի քանիսի Ու ձեզ նաև նշեմ, որ տազիկները Տավուշի դեպքերից հետո մի ամբողջ բան էին, սահման էին այսպես նոր ապահովել իրանց համար, գերեզմանոցում ռազմական, նոր փորած Փոսերով, հələ պարզ չէր պատերազմ մտնելու էր թե չէ, փորձագետներ կա տեսել են այդ կադրերը, ասել է սրանք պատերազմի են պատրաստվում, իրանք իրաց մեռելների տեղ արել են, այս անասուններն սկսել են անում թե դիահերձարաններ ստեղծել, որտեղ իմացել են ինչ են անելու, եւ որ թուրքից փողը ստացել են ու քանի երեխա պետք է գյուլեն, ու քանի տարածք պետք է հանձնեն, սրանք սկսել են այս ֆրանչիզը բացել է, հիմի այս Անահիտը ամերիկյան համալսարանի լավագույն տրադիցիաներով, այնտեղի PowerPoint presentation-ի կրթություն ստացածների, ինքը մեզ պետք է ներկայացնի այդ պրոդուկտը ձեր բոլորի տղաներին, հա, մարդու լեզու չի ֆռում ասելու, սպանդի ենթարկելու պրոյեկտի համար նախատեսված դիահերձարանները, որպես հրաշալի, Թավշյա իշխանության Ոնց ասեմ, ամենաժողովրդավարական ձեռքբերումներից մեկը, որը ավտոմատ պետք է հաշվել որպես նախկինների բաց թողում, իրաց ձեռքբերում։ Կատարված փոփոխություններ այս կենտրոններում։
2018 թվականին ամբողջությամբ վերանորոգվել է Երևանի կենտրոնական դիահերձարանը եւ սառնարանները համալրվել են նոր լաբորատոր սարքավորումներով։ 2018-ին Նիկոլը չգար է դիահերձարանը upgrade չէր լինելու։ 20 թվականին հիմնանորոգվել է Մեծամորին դիահերձարանը եւ կառուցվել է սառնարանային նոր բլոկ։ Հիմա ընթանում է երկրորդի կառուցումը։ 20 թվականին հիմնանորոգվել է Աբովյանի մասնաճյուղը, տեղադրվել է կասետային սառնարաններ։ Հիմա էլ Դուք հասկանում եք։ Սրա սատանիզմը դուք հասկանում եք։ Հայ ազգը նստել է ու իրան պատմում են, որ իր զավակների համար, որոնց պետքա տանել պատերազմի մորթեր, իրանք նախապատրաստել են հրաշալի դիահերձարաններ։ Ոնց էր ասում Եթիմը, մենք հպարտանում ենք մեր պարտությամբ, Անահիտ Ավանեսյան, այս զավզակ լամիշության փոխարեն մի նախադասություն պետք է ասես, ասա, որ դուք հպարտանում եք այսքան հայ ժողովրդի զավակների հերոսների սպանությամբ։ Ցուցիչ եւս սառնարանային նոր մաս է կառուցվում։ Դուք զգում եք սա։ Թվականին Գորիսում տեղադրվել է եւս Այս Նյուրնբերգի դատավարության ժամանակ նստած, մինչև հիմա օրինակ նացիստական underground խմբավորումներ, տեսահոլովակներ են պատրաստում, պարբերաբար YouTube են գցում, ու իրանք ներկայացնում են հին կադրեր Օսվենցիմից մյուս տեղերից, ցանկանալով ներկայացնել, թե ինչպիսի մարդասիրությամբ են նացիստները ոչնչացրել միլիոնավոր խաղաղ բնակիչների։ Ինքը պատմում է, որ ձեր տղաների դիակները իրանք ավելի լավ պայմաններում են պահել, բայց չեն հասցրել այդ լավ պայմանները շատ ավելի լավ անել, դրա համար ստիպված ինչ-որ այլ շենքերի, ինչ-որ նկուղներում են հայտնվել, նստել արդարանում է, հասկանում եք, այսինքն խոսքը ոչ թե վերաբերվում է, իսկ այդ տղաներին ինչի տարակ ու ոնց տարակ սպանեցիք, իսկ եթե նրանք անհայտ կորած չէին, այլ իրենց համազգեստով, իրենց աճումները գտնվել էին իրենց ռազմընկերների կողմից, ինչու եք նրանց հագուստների վրայից պատռել նրանց անունները, ինչու եք կոծկել թվերը, որովհետև սա թվերի կոծկման պատմություն է, չէ, որ Նիկոլը փրկել է երիտասարդներին, Նիկոլը փրկել է հողերը հանձնելով, ինքը փրկել է, պետք չի բանակ գնալ, պետք չի պաշտպանել, պետք չի, Նիկոլի կնիկը ասել է, որ մենք բոլորս նախապատրաստվում ենք խաղաղության, ոչ մի երկիր աշխարհում չկա, որ իր ձեռքով վերցնի կազմաքանդի իր բանակը, բացի այս Եթիմ անասունից եւ նույն տեխնոլոգիայով ուղեղալցված, մեկ այլ անասունից Գորբաչով անունով 30 տարի առաջ։ Ոչ մի երկիր, ոչ մի ազգ, առավելևս մերձավոր արևելքում, իր բանակը չի կազմաքանդում։ Այն ազգերը, որոնք չունեն պետություն, իրենք բոլորով ծնված օրվանից մինչև ծերեր, բոլորը զենք կրել, զենք օգտագործել է սովորում, որովհետև դա իրենց գոյատևման միակ միջոցն է։ Եվ իրենք ողբ ունեն, ներքուստ ողբում են միշտ, որ իրենք չունեն պետություն, որ պետությունը ունենար բանակ։ Մենք այս պետականականներին բերել նստացրել ենք այս թուրքական առողջապահության նախարարի ֆիլիալը Հայաստանում, ինքը ձեզ պատմում է, որ նախապես ինքը ամեն ինչ արել է, ինքն ու իր այդ անասուն մարդու, անասուն ընկեր Արսեն Սորոսիչը, ամեն ինչ արել են, որպեսի ձեր ընկերներին, եղբայրներին, տղաներին, հայրերին, բոլորին ավելի շատ, ինչքան հնարավոր է, ավելի շատ սառնարաններով ապահովեն, երբ որ իրանք դիակ վիճակում հետ են եկել։ Ուղղակի չեն հասցրել, հասկանում եք։ Սառնարանային բլոկ 21 թվականին վերակառուցում եւ սառնարաններով համալրվում է Մարտունու մասնաճյուղը։ Պիտի ասեմ, Ինչի է ձենը դողում Անահիտ, եթե դու այդքան վստահ ես, որ ինչքան լավ բան է, որ SSS քաղաքներում ու գյուղերում upgrade է եղել, ինչ որ նոր դիահերձարան, ինչ ես վախով խոսում։ այժմ էլ նախագծվել է եւ ընթանում է Սևան քաղաքի մասնաճյուղի ամբողջական վերակառուցման։ Սևան քաղաքում պատրաստվեք, այդտեղի դիահերձարանը դեռևս ամբողջական վերանորոգման է ենթարկվում։ Հեսա որ թուրքը մտավ, միանգամից ինքը պատրաստ կլինի ու տեղը տեղին ինչքան աճում կարող եք ուղղակի ուղարկել սառնարանները պատրաստ սպասում են։
2018 թվականից առաջ պիտի նշեմ, որ գենետիկական հետազոտությունների անցկացման համար ընդհանրապես սարք չի եղել։ Վայ։ 18 թվականի մի քանի գերատեսչություն։ Պատկերացնում եք, ընդհանրապես այդպես սարք չի եղել։ Պլանավորում չի եղել, որ մենք բոլորս գնալու ենք զանգվածային մահվան։ Իսկ պետք է դա պլանավորել։ Իրանք եկել պլանավորել են։ Համատեղ ջանքերի շնորհիվ գնվել եւ տեղադրվել է առաջին սեկվենատորը։ 20 թվականին երկրորդ ամբողջական հոսքագիծը։ Իհարկե, պարոն վարչապետ, նյութատեխնիկական այս զորությունների զարգացումը չափազանց կարևոր է, բայց նաեւ պիտի նշեմ մասնագետների արտահայտությունը եւ նրանց մշտական ուրեմն հնարավորությունների զարգացումը եւս մեր ուշադրության կենտրոնում է եղել։ Ընդհանուր առմամբ 25%-ով հստակ է անում խոսալուց, որովհետեւ այն ինչ որ ինքը հիմա ներկայացնում է, այս բոլոր դիահերձարանների բացումը եւ այլն, թվերով որ նշում է, այդ նույն թվերով որ նայեք, ստաբիլ, փակելուց են եղել սահմանամերձ գյուղերում, քաղաքներում զետեղված ծննդատները եւ փորձագետներ եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ անընդհատ բարձրաձայնում են։ Իսկ ես դա ուղղակի դրել եմ, ասում եմ, այդ ինչի եք, ասում եմ, պետք չի սահմանամերձ շրջաններում ծննդատներ, այդ ինչի եք պատրաստվում։ Ծննդատները հանելուց են եղել, դիահերձարանները upgrade անելուց ու բացելուց, ու սառնաներ բերելուց։ Այսինքն սրանք երբ որ գործարքի են գնացել Թուրքի հետ, միտումնավոր կերպով տանելով բանակցային գործընթացը փակ ուղի, որտեղ Հայաստանի Հանրապետությունը ներկայացել է երբևիցե ամբողջ Արցախյան հակամարտության պատմության մեջ ամենաապակառուցողական լեզվամտածողությամբ եւ վարքագծով, ինչը միշտ հակացուցված է եղել մեր դիվանագիտական գծին։ Մենք միշտ եղել ենք կառուցողական կողմը, որը երբևէ չի տվել պատերազմ սկսելու որևէ արդարացում հակառակորդ կողմին, կազուս բելլի երբևէ չի շնորհել թուրքերին։ Մենք ունեցել ենք բանակցային հզոր պատնեշ, որը թույլ չէր տալիս ուժային ճանապարհով, դժնամուն թույլ չէր տալիս ուժային ճանապարհով փորձել եւ լուծել այս խնդիրը եւ մի քանի անգամ երբ որ փորձել է, այդ բանակցային պատնեշը այնպես է գործել մեր բոլոր գործընկերների հետ մեր համագործակցությամբ, այսինքն ՆԱԱԿ երրահամանախագահողների 3 երկրների ղեկավարներն էլ հայկական կողմի արգումենտացիան են ընդունել որպես հիմնավորում, ինչպես նաև տարածաշրջանում մենք ճիշտ կերպով համագործակցել ենք թե Իրանի Իսլամական Հանրապետության եւ թե Ռուսաստանի Դաշնության համապատասխան կառույցների հետ, միաժամանակ այդ բանակցային պատը զերծը պահել Բաքու, Անկարա սերտաճմանը, առհասարակ Արցախյան հիմնահարցի բանակցային փուլում, մենք այդ պատնեշով թույլ չենք տալիս անգամ որևէ մեկի հայաստանաբնակ որևէ մեկի մտքով անցնել, որ երեխաները, որ մեր զավակները, որ գնում են բանակ, իրենք պատրաստի լեշ են։ Իրանցից լեշ սարքելը Թուրքի հետ գործարքի գնացած այս անասունը, որը ինչքան խորացել է այդ գործարքը Թուրքի հետ, ինչքան ինքը հանձն է առել այդ պարտականությունները, ինքը մի կողմից փակելիս է եղել սահմանամերձ շրջանների ծննդատները, մյուս կողմից, որակազրկելով եկեղեցին, մյուսը եւ միաժամանակ փաստորեն, իրենք այն ինչ որ ինքը անվանում է բարեփոխում upgrade են անելուց եղել դիահերձարանները ու խոսում է որ փորձագետներ են ժամանակ ԴՆԹ-ի ճանաչման առումով չեն եղել իսկ իրենց ժամանակ իրենք փորձել են բերել դուք հասկանում եք այս ամեն ինչի սատանայությունը ու որ սրանց հետ չի կարելի ընտրության գնալ սրանց այս Անահիտ Ավանեսյանը այսպես որ խոսում է Իրան գնդակահարություն է հասնում, որովհետև ինքը նախ ոչիր է գործել, իրեն նախորդող այդ պաշտոնը զբաղեցրած անձը ոչիր է գործել, այսինքն իրան գործել են մարդկության դեմ հանցագործություն, իրենք միտումնավոր կերպով մեր ամբողջ տղամարդկային, Հայաստանի հայ հասարակության տղամարդկային գենի բնաջնջման բեմ զբաղվել ծրագրավորված, լեզուս շիֆրում խոսամ, ծրագրավորված կերպով նախապատրաստական աշխատանքներ իրականացնելով։ Իրանք նախապատրաստվել են այդ բնաջնջմանը։ Եվ միայն մեղայական ասում են, որ չեն հասցրել անել այնպես ինչպես հարկ էր։
Բնականաբար դրանում մեղադրում են այն նախկիններին, որոնք ամենևին չեն ունեցել այդպիսի ծրագիր տանել եւ 5000 չի ավելի շատ է Ուրեմն, dear foreigners who are watching my live from different countries, you're upholding, I don't know, the Palestinian case or I don't know what. Get out of my blog. This is Armenian politics purely. Any one of you who will post here irrelevant data, your data will be erased and you will be blocked from this page. Get out of my page. Don't post anything that is not relevant to what I'm speaking and you don't know what I'm speaking about. Therefore, a priori, you are irrelevant because you don't understand a word from what I'm saying. Okay? Get out of here. Դեբիլություններ են գրում, ասենք ես ինչ աննասունություն ա գրել։ В общем, ջնջելու ենք ձեզ։ Կանխամտածված ձևով, սա մարդկության դեմ հանցագործության հանցախումբ է։ Այս կինը այսպես որ խոսում է, այդ հանցախմբի իրագործողներից մեկն է, նա ոչրագործ է։ Նա եկել է եւ նստել է եւ արդարացնում է իր կատարած հանցագործությունը։ Եվ մի բան էլ մունաթ է գալիս, այսինքն մի բան էլ մենք ենք զդաչի մնում, որ իր այսքան հարգարժան ասված ներողությունը մենք չենք ընդունում։ Անահիտ Ավանեսյան, եթե հենց հիմա մեկը քո զավակին վրա երթի ենթարկի, դիակը վերցնի, գցի իր մեքենայի բագաժնիկը, հետո տանի ինչ-որ մի հատ իր դաչայի պատվալում, մեշոկի մեջ քո երեխու մարմինը հեռուտնից տեղից գցի, ու հենց քո վրա պետք է այս օրինակը բերեմ, ոնց որ դու այսպես նստել ես ու ազգի վրա խնդում ես։ Ու ամիսներով ցույց չտա, հետո ինչ-որ ձևով, ինչ-որ հրաշքով այդ գտնվի, ու ինքը դուրս գա ու ասի, որ ինքը հարգանքով է վերաբերվել քո իրա կողմից վրա երթի ենթարկված երեխու աճյունին։ Ու քեզնից ներողություն է խնդրում։ Դու կընդունես այդ ներողությունը, Անահիտ Ավանեսյան։ Ցանկացած թավիշ ընտրող կամ թավիշին ձայն տալ արդարացնող ցանկացած ոք։ Ինչպիսի է քաղաքական հայացքներ ունենաք։ Դուք կընդունեք ձեր երեխուն վրա երթի ենթարկած սպանացի ներողությունը։ Նիկոլն է սպանել ձեր երեխեքին։ Այ այս թավշի ապուշներով, եթե դուք իրան ձեն եք տվել, դուք էլ հետն եք սպանել ձեր երեխեքին։ Ու այսենց ազնվորեն, այսենց ուղղակիորեն պետքա ձեր դեմքերին սա ասվի։ Որտեվ այն ղեկավարը, որը կազմակերպում է քո բանակը, գնում է թուրքերի հետ ուղակի բանակցությունների։ Ամեն ինչ անում է, որ պատերազմի դաշտում ռուսական հավելյալ սպառազինությունը չհասնի, որ պատերազմի դաշտից հասկացող գեներալները, որոնք Արցախյան ազատամարտերում հաղթել են եւ հող են բերել, հանկարծ իրենք չկոորդինացնեն որևէ ռազմական գործողություններ, որի կինը ուղղակիորեն համագործակցել է եւ շարունակում է համագործակցել թշնամական պետության հետ։ Բանագնացներ է ուղարկում, պաշտոնական, ոչ պաշտոնական, կաշառքներով, սաբոտաժով, սպառնալիքներով, իր հսկողության տակ է պահում հազարավոր պետպաշտոնյաների եւ շարունակում է այս ոչրագործությունը։ Դուք կընդունեք ձեր երեխեքի հետ այսպես վերաբերվել։ Ինչու Անահիտ Ավանեսյանը հրաժարական չի տալիս, կամպրամատ ունի Նիկոլի կնիկը քո վրա։ Կամպրամատը ներում են։ Դավաճանությունը եւ հայրենիքը Թուրքին վաճառելը չեն ներում։ Բայց երկար տարիներ Հայաստանում։ Ու սկսում է հիմա իրար սենց պաս են տալիս։ Սա ասում է մի հատ բացատրի տեսնենք ինչ է եղել։ Երեք են խոսացել։ Երեք են իրար հետ պայմանավորվել։ Նա սկսում է մինչև 2018-ը չկար, իսկ ահա եկավ փառապանց 2018-ը, եւ մենք սկսեցինք աստիճանաբար թուրքերի հետ բանակցությունները անպայման ֆիքսեք, այ այս ամսաթվերը, որ նա խոսում է, այս թվականները, որ նա խոսում է, դիահերձարանների բացում, համալրում, սառնարաններով համալրում, հա? Տեսեք այդ նույն ժամանակահատվածում երբ է տեղի ունեցել Թավշյա իշխանության եւ Ադրբեջանի միջեւ հերթական բանակցային փուլը, որից Զորիկը վերադառնում էր, այսինքն շպագատ ժպիտը երեսին ասում էր, որ դա բանակցություն չէ, այլ ընդամենը ինչ որ խորհրդակցություններ են։ Խորհրդատվական այց է։ Դուք կտեսնեք փոխադարձ կոորդինացիա թուրքական եւ Հայաստանի իշխանությունը սահմանադրական կարգի տապալմամբ զավթած այս թուրքական գործակալական ցանցի միջև։
Սա են իրանք իրականացնում։ Ու իրենք ցանկանում են մնալ իշխանության այդ գործը ավարտին հասցնելու համար։ Ու շատ հետաքրքիր է, որ ինքը նշում է, որ Սևանի դիահերձարանը իրանք դեռ ամբողջապես վերանորոգում են, դեռ չեն վերջացրել։ Դեռ նոր սառնարաններ պետք է բերեն, նոր փորձագետներ պետք է բերեն։ Նշանակում է պատրաստվեք։ Պատրաստվեք։ Պատրաստվեք գերեվարվելու, պատրաստվեք նոր զոհեր տալու։ Դա է ինքը իրականացնում։ Չունը 18 թվականից առաջ ցույց է տալիս 25 Ու լսեք այս ոչրագործի խոսքը։ Գիտագործնական կենտրոնում կներեք եղել ընդամենը 25 սառնարանային տեղ, որը ամենապատշաճ ժամանակակից պայմաններն են մարմինները պահելու համար։ Ընդամենը 25 սառնարաններ ժամանակակից պայմաններով։ Բարեփոխումների արդյունքում մենք կենտրոնական հատվածում մոտ 10 անգամ ավելացրել է այդ տեղը։ Ինքը բարեփոխում է արել, 10 անգամ ավելացրել է։ Հարցը պետք է տրվի, այդ ինչ էր լսել, այդ ինչ խաբար էր քեզ եկել, որ պետք է 10 անգամ ավելացվի։ Ուր է այն վիճակագրությունը 2018-ից առաջ, որ այդքան սառնարանները իսկապես չէին բավարարում Հայաստանի կարիքներին։ Եթե դու ասում ես, որ նախկիններն են մեղավոր, նախկինները ուզում էին, որ տղաները զոհվեն, իսկ դու չէիր ուզում, այդ ո՞նց է, որ քո ժամանակ են զոհվել, իսկ իրանց ժամանակ ոչ միայն այնքան չեն զոհվել, այդ թվով, որ դու ես իբր թե քեզնից եսի ինչ, այլ ամեն ինչ արվում էր, որ զոհեր չլինեին։ Ու այ Լելե Թեփեն, Սերժ Սարգսյանը հրաժարվել է հարձակման ենթարկելուց, որովհետև դա կպահանջեր համարյա իր ասելով, իր գնահատմամբ, եթե ինքը դա աներ, առնվազն 150 զոհեր լինելու Եվ նա որոշել էր դա հետաձգել։ Քո կինը հրամայել է, որ Լելե Թեփեի վրա հարձակում այնուամենայնիվ տեղի ունենա եւ զոհվել է 750 զինվոր։ Քո կինը Սերժ Սարգսյանից ավելի լավ ռազմական ստրատեգ է։ Այս քո կնոջ հետույքն ես դու սենց մաքրում այսպես խոսալով։ Մարդը սպանակինը տեսնում է, պսիխոպաթկը մեռնում է։ Հետո կառավարության վերաբերմունքը Իսկ տեղերում շատ հաճախ ինչպիսի վերաբերմունքներ եւ արտահայտություններ են լինում, մենք դա գիտենք։ Ինչ գիտես։ Նշանակում է, որ չի կարելի հանդուրժել ընդհանրապես բարեփոխումների ճանապարհին բովանդակային փոփոխ։ Դու խոսում ես Թուրքի հետ քո դագավարնյակի հետևանքով, որ նախապես իմացել ես տանելու ես պատերազմի այդքան զոհեր կունենաս։ Այդ փողերը եկել է դու տարել ես սառնարաններս ավելացրել, դու դա անվանում ես բարեփոխում։ Հա? Սատանի ծնունդ։ Դա չարեփոխում է, չէ՞։ Փամփուշտների զարդեր է պետք պատրաստել։ Ով էր դեակտիվացնում ռուսական հոբ ամբողջ համակարգը Հայաստանում եւ Արցախում։ Ում նավոճիկությամբ է կատարվել։ Քո կնոջ ու սորոսականների, չէ՞։ Ինչի հետևանքով դեակտիվացվել է հոբ համակարգը եւ մեր տղաները դարձել են բայրակտարի բաժին, չէ՞։ Որ քո հարազատ երկրի ինքը, ես անդադ կրկնում եմ, ֆիքսեք, ինքը դավաճան չի, ինքը թշնամի է։ Սա ոչ թե հայ ազգին դավաճանած մեկն է, սա թշնամին է, սա թուրքն է։ Թուրքը հպարտանում է, որ ինքը սպանել է այդքան հայերի, հայերը իրենք չէին սպասում, որ իրենք այդ թվով կսպանվեն, եւ սառնարաններ չէին նախապատրաստել իրենց համար, թուրքը եկել է, մեր համար սառնարան է նախապատրաստել։ Ես առավել քան վստահ եմ, որ այդ գաղափարը դիահերձարանները upgrade անելու նոր սառնարաններ բերելու թրքական պատաչայով է եղել։ Փողն էլ երևի այնտեղից եկած կլինի։ Ճանապարհին չի կարելի կանգնել եւ տրվել Ու ընդ որում նպատակը անհայտ կորածների առանց անուն ոչ միայն թիվը կոծկելն է եղել, այլ մեզ ապացուցելու, որ մեր հաղթանակները ապրիլյանում առաջին Արցախյան ազատամարտում դրանք պատահականություն են եղել։ Հայը չի կարող ունենալ հաղթանակողի օրինաչափություն իր պատմության ընթացքում։ Մեր ոգին պետք է կոտրվեր։ Մենք ընդունակ չենք բանակ ունենալու, մեր բանակը մարտունակ չէ, մեր տղաները չեն ցանկանում կռվել,
Այդպես վաղուց է, էրատուն ապացուցել, հա, էրատուն անընդհատ դուրս էր գալիս, ասում էր զոհվել են հանում ոչինչի։ Ինչի պետքա տղաները գնան զոհվեն, չգիտեմ ինչ, շփման գծում պայմանավորվածություն ենք ձեռք բերել Ալիևի հետ, որպեսզի փոխադարձ գրակոչները քիչ լինեն, զոհերը քիչ լինեն։ Մինչ այդ ավելի լավ է շփման գծում իրենք անընդհատ դիմադրության հանդիպեին, քան թե այսքան 7000-ից ավել են մեր զոհերը։ Մեր զոհված տղաները 7000-ից ավել, բայց այս թիվն էլ որպես ինքը արդարացնի այն, ինչ որ ինքը հիմա անվանում է բանակում բարեփոխումներ, իրականում ինքը հիմնավոր ձևով կազմակերպում է մեր բանակը, ինքը մեզ զրկում է բանակ ունենալու որևէ հնարավորությունից, որը թուրքական կարևորագույն երազանք է, փոխարենը առաջարկում է, որ կան ֆրանսիական, ամերիկյան, ինչ որ ռուսական զորքեր Եվ գան եւ մտնեն մեր տարածք, իսկ նատոյական զորք նշանակում է նաեւ թուրքական զորք, իսկ մենք ոչինչ չունենանք եւ ոչինչ չկարողանանք անել։ Դա է նպատակը եղել։ Եթե չգտնվեին այս տղաների աճումները, ինքը երբեք չէր էլ հայտարարելու, այդ թիվը երբեք չենք էլ իմանալու։ Ու դուք սրան պատրաստում եք ձայն տալ։ Սրանց այցեքարտը դիահերձարանից եկած տեսանյութերն են, ուրիշ ոչինչ։ Ու այս ստոր կենթանին, ինչպես վայելը բոլոր թուրքերին, դեռ իր կատարած ոճի մեջ, ինքը շուր է գալիս եւ մեղադրում է մեզ։ Մեղադրում է ձեզ, որ տվել եք ձեր կյանքի ամենաթանկը ձեր զավակին, տվել եք իր կողմից ոչրագործ կերպով, ծրագրավորված կերպով, նախատեսված պարտվողական պատերազմին։ Դուք մատաղ եք տվել իրեն։ Աղմուկներին, աղաղակներին պետք է գնալ որակական հստակ ստանդարտներ սահմանելով գնալ։ Որն է որակական ստանդարտը, եթիմի թուլը։ Միանգամից մարդիկ իրանց զավակներին հենց 18 լրանը, հա, ինչպես որ քո սատանա հայրն էր անում Բաբելոնում։ Գնա միանգամից սպանի ու տանի դնի սառնարան ու դու հպարտանաս, որ դու այդ սառնարաններով իրանց ապահովել ես, կամ քո գլենդելի կարտոլի ասես դագաղները նախապես պատրաստ, հա։ Այդ է քո որակականը։ Բայց մյուս կողմից պետք է նաև նշեմ, որ դատաբժշկական, գիտագործնական կենտրոնի Դատաբժշկական, գիտագործնական կենտրոն դիահերձարան ասա բրծի եթիմ։ Աշխատակիցներ, հա, այս ընթացքում աշխատել են գործնականում 24 ժամ շաբաթ։ Հետնել գովում է դիահերձարանների աշխատողներ ջան, ասում է 24 ժամ 7 օր աշխատել եք, որպեսի իր հրահանգներով կորզեիք իրական զոհերի թիվը եւ տղաների աճունները սպայկայի սառնարաններից դիահերձարաններ, տարատեսակ դիահերձարաններ, տարատեսակ շրջաններում։ Ինքը տենց բացում էր նոր դիահերձարան, սպայկայի բեռնատարով տանում եք ուրիշ տեղ, հետո ընդեղից տանում եք ուրիշ տեղ։ Ձեր հիմնական գործը եղել է 24 ժամ 7 օր, արդեն 8 ամիս է լինում, պատերազմի ավարտից ի վեր, կոծկել մեր տղաների աճունների որտեղ գտնվել է, ինչպիսի վիճակում գտնվել է, ինչպիսի պայմաններում գտնվել է եւ ինչպիսի հագուստով գտնվել է, որտեւ իրենք անհայտ չեն եղել, դուք օգնել եք, որ իրենք անհետանան, չէ, իրենց անունը ջնջվի։ Եվ ես սրանցից հեռու չեմ համարում, որ նաեւ ինչ որ այլ ոճիրներ գործած լինեն, օրինակ աճուններից ձերբազատվելը։ Ինչպես վարվում են թուրքերը։ Ադրբեջանը այդպես անում է։ Ու քանի որ Ալիևն ու Փաշինյանը նույն Էրդողանյան տանդեմում են գործում, նույն բաներ սա արած կլինի։ Գովում է ձեզ դիահերձարանների աշխատողներ, որ իր հրահանգներին այդքան հլու հնազանդ ծառայել եք, որ չեք դվզել։ Վստահ եմ ցույցերի էլ չեք գնացել, չէ՞։ Ու ոչ մի տվյալներ չեք տրամադրել, չէ՞, ընդդիմությանը, որտեղ ընդդիմությունը նախկիններ են, որոնք ձեր իրանց ժամանակ դուք այդքան գործ չունեիք, պարապ-սարապ ընկած կոֆե եք խմում այդ դիահերձարանների դուրսը հայաթը։ Գործ չունեիք, իսկ հիմա ինչքան բաներ եք սովորում դուք, վաու։ 7 օր առանց դադարի։ Ընդ որում հասկանալի մեծ ճնշումների ներքո ես նկատի ունեմ հատկապես գենետիկական փորձաքննություններ իրականացնել։ Հասկանալի ճնշումներ, հա, ճիշտ է որ դնեցեք։ Այո։ Այո, շատ հաճախ վիրավորանքների ներքո։ Հա։ Եվ նրանց աշխատանքը նույնպես չի կարելի չգնահատել։ Վայ գնահատենք ԴՆԹ-ի գծող աշխատողների աշխատանքը։ Հետո այդպեսի աշխատանք Հայաստանի Հանրապետությունում հնարավոր չէր լինի անել։ 2018-ից առաջ հնարավոր չէր լինի այդ տեսակ աշխատանք անել։ 2018-ից հետո է հնարավոր եղել։ Դու հասկանում ես անասուն, որ սա ինքնախոստովանանք է։ Ու եթե Տանահիտ Ավանեսյանը իսկապես իրավաբանական կրթություն ունենար ու հասկանար, որ դիմացը, в общем, շիզիկա նստած,
Չի հասկանում, ինքը կասեր տենց մի խոս, ասա ինքնախոստովանանք է։ Եվ սա է իրողությունը։ Մեկ էս փակագծերում հարցն է, մետ ինչ ես էլի զղտկվես, ես չաղացել ես խոզի պես անասում։ Այո, պետք է նաև այս դեպքից դասեր քաղենք։ Ինքը այս դեպքից դասեր է քաղելու երեխեք։ Հաջորդ անգամ, երբ որ ձեր բոլորի տղաները նորից Թուրքիա թաղանի բաժին դառնան, այս անգամ լինելու է սառնաների ճիշտ քանակ եւ ԴՆԹ-ն հաստատողների ճիշտ քանակ եւ որակ միմիայն եւ բացառապես Թավշյա իշխանությունների նվիրյալ բարեփոխումների հետևանքով դուք բոլորդ պետք է զոհվեք, մահանաք, բոլորը պետք է մեռնեք, որ Նիկոլե կարողանա Լևոն Տեր-Պետրոսյանը իր քավորի ասած Թուրքի հետ քիրվայություն անի։ Դուք թույլ չեք տալիս, որ նա Թուրքի հետ քիրվայություն անի։ Բայց մյուս կողմից էլի եմ ասում, Էլի ասում։ կարող կառավարությունը կամ Չի կարող կառավարությունը։ Առողջապահության նախարարը Հա։ գնալ ամեն օր բոլոր տեղերը պատտվել, Չի կարող կառավարությունը առողջապահության նախարարը ամեն օր գնալ բոլոր տեղերով պատտվել։ Չի կարող այդ աղջիկը հոլ չի ձեր համար պատտվի։ տեսնել ով ոնց է, սա կրթության մասնագիտական էթիկայի Մասնագիտական էթիկայի հարց է։ խնդիր է։ Վաու։ Հենց այս մասնագիտական էթիկան եւ կրթությունը նույնպես այս բարեփոխումների կարևոր մաս պետք է լինի։ Ով է խոսում մասնագիտական էթիկայից։ Նա լսեք սախ կյանք, փողով, պատվերով, причем հոդվածների ինքը չի գրել դրել են ձեռը, փողն էլ հետը ու գնացի գրել է։ Խոսում է մասնագիտական էթիկայից։ Այս տավարի հայվան ցավը։ Բայց նաեւ եթե մենք տվյալները ամփոփենք Տիկին Ավանեսյան Հիմա ամփոփում է տվյալները, սաղիթ համոզեց, որ բոլորդ պետքա գնաք մահանաք, որովհետև 2018-ից հետո մահանալը շատ ավելի ուրախ է Հայաստանում լինում, քան դրանից առաջ։ Դրանից առաջ դժբախտ եւ դժգույն ձևով եք մահանում ու ձեր թիվը սարսափելի քիչ էր։ Իսկ հիմա փառք Աստծո, դիահերձարանները իրենց քանակով եւ մասնագետների որակով գերազանցելու են ծննդատներին։ Կարձանագրենք նաեւ, որ այս պահին ըստ էության Ու հերիքա էլի ասես արձանագրում ենք ըստ էության, այդ դրանք ոնց ասեմ, չմարիտ խոսքեր են էլի, այդ նշանակում որ դու բառապաշար չունես, անասում, զզվում, պոպուլիստ անասում։ Մարմինների նույնականացման աշխատանքը մենք ըստ էության փուլին է հասել։ Հա, մի հատ էլ ասա ըստ էության կորժիկ կտամ։ Մարմիններ, որոնք չեն նույնականացվել, բայց ունենք նաև անհետ կորածների հարազատներ, ովքեր ԴՆԹ նմուշ չեն հանձնել, տարբեր պատճառներով։ Ինչի ԴՆԹ նմուշ չեք հանձնել։ Նույնականացված մարմիններ, որոնք էլի տարբեր պատճառներով հարազատների կողմից Ստեղ էլ ասում է, նաև ասում է աճյուններ կա, որ հարազատները չեն եկել վերցնեն, ջոկիկ ձեր վրա եք գցում։ Հա։ Եվ ունենք նաև Ինչ ունես էլ։ շուրջ 50 մասում, որոնցից նույնիսկ 4-րդ, 5-րդ, 6-րդ փորձից հետո ԴՆԹ չի անջատվել եւ մենք պետք է այս դեպքերը բարձելու համար դիմենք միջազգային մեր գործընկերներին ու տարեկան մեր գործընկերներին։ Հա, Ֆրանսիայում են օգնելու։ Հա։ Այս ժամանակաշրջանում այս ոլորտում, որպեսզի նրանք Ես իրան չեմ լսում, Ստելա ջան, ես իրան սատկացնում եմ, իրան սատկացնել եմ պետք։ Բառ առ բառ։ Որ ըստ էության եղել են դեպքեր, Հա։ երբ որ Զրահները կասկածի տակ են առել Հայաստանում արված հետազոտության տվյալը, իրենք իրենց նախաձեռնությամբ տարել են արտերկիր։ Հա։ Եվ ըստ էության 99.9%-ով համընկել են, պատասխանները եղել են նույնը։ Հա դու ինչ ես ուրախանում, որ քո բերած բարեփոխումների հետևանքով ունես լավ փորձագետներ, որոնք չեն զիջում արտասահմանին։ Բարբերաբար հանդիպում եմ, մեր վերջին հանդիպման ժամանակ Այստեղ հա, այստեղ ասում է հարազատների հետ ինքը բարբերաբար հանդիպում է։ Հարազատներ, պատկերացնում եք, ասենք, ոնց ասեմ, Օսվենցիմում այրած հրեաների ազգականները գնային հանդիպեին Հիտլերի ազգականների հետ, Գերինգի ազգականների հետ, դուք պատկերացնում եք, դուք եք անում։ Այսինքն ձեզ օգտագործում է։ Որ դեռ ընթացքի մեջ է, հույս ունեմ, որ վերջնական արդյունքները նույնպես կհաստատեն հայաստանյան լաբորատորիաների տվյալների ճշգրտությունը։ Սա այս թեմայով հարգելի գործընկերներ, ուզում եմ նաև անդրադառնալ
Սա է Հայաստանի Հանրապետության առօրյան։ Նման առօրյա մենք այս իրասիրած 2018-ից առաջ չենք ունեցել։ Այսինքն, երբ որ մի ամբողջ փորձագիտական այսպես պատրաստվածություն ունեցող մարդկանց խումբ ձեզ 2018-ից բացատրում էր Արցախյան բանակցություն, բացատրում է Թուրքի ով եւ ինչ լինելը, աշխատելու ոճը, դες պատմում է Սիրիայից, պատմում է այս մյուս երևույթներից։ Դա մենք չենք անում, որ ձեր Նիկոլը չգիտեմ ինչ։ Ես Նիկոլին գիտեմ։ 90-ականներից ինքը անասուն է եղել, ինքը չի կարա չանասուն դառնա։ Դուք ինչքան էլ չգիտեմ ինչը ատեիք, այդ ձեր ատածը չի արդարացնում, որ ձեր թավշյա իշխանափոխության ձեր դմդմփուի վերջնական ֆինիշնյա լինիան հայ տղամարդկանց աճուրներն են լինելու, մեր գենոֆոնդի աճուրները։ Ու դուք չեք կարող ասեք, չգիտեինք, չենք հասկանում, չենք չգիտեմ ինչ։ Կարող է այդ ժամանակ չեք հասկանում։ Անցած տարի երբ որ բացատրում էի, ոչ միայն ես։ Հաջորդ անգամ կարող եք, եթե լինի այդ հաջորդ անգամը, որտեղ հաջորդ անգամը կարող է լինի, եթե լինի Հայաստան, եթե լինի Արցախ, եթե լինի Սփյուռք եւ այս երեքի երամիասնությունը։ Այս էլեմենտները չեղավ, Հայաստան չի լինի։ Եթե Հայաստան չեղավ, չի կարող լինի հաջորդ անգամը։ Հաջորդ անգամ այլ կերպ է պետք վարվել։ Առաջին քրիստոնյա ժողովուրդը ունեցող երկրում մարդկանց ընտանիքի ամենաթանկագինագույնը իրանց տղայի աճյունը այն նման նացիստներին գերազանցող արդարացման առօրյայով լցված 2021 թիվ 21-րդ դար 7 երկ գիտի 7 երկն էլ 2018-ից առաջ, հա, ստահակ 2018-ից առաջ հայրենիքը ոչ ոք չէր հանձնում Թուրքին ոչ ոք հայրենիքի լավագույն զավակներին մատաղ չէր անում Թուրքին Թուրքը վախենում էր Հայաստանից խոսար Թուրքը վախենում էր հայ ազգին դիմեր անգամ Թուրքը հսկայական իր նավթային միջոցները, իր խավիարային միջոցները միլիոններով ծախսում էր, որ կարողանար մի ծակ գտներ, ինչ-որ միտեղ, ինչ-որ մեկին ապացուցեր, որ հայ ազգի աչքի վերևը ունք կա։ Հետո Իջևանի մի պապու արտակնոցի ծակից դուս եկար դու։ Ամենաէժան ու ամենաթանկագին թուրքական ձեռքբերումը, որ կարելի է երբևէ պատկերացնել։ Ու սրա հետ ընտրության է գնում։ Սրա անունը քվեաթերթիկում լինելու է նույն ցուցակում, ինչպես Շուշին ազատագրածները։ Լավ մտածեք ինչ եք անում։ Ես այս Անահիտ Ավանեսյանի sense որ լսել եմ, իմ առաջին ռեակցիան գիտեք ինչն է։ Իր գլխից գյուլի ծակն է պակաս։ Ես իր ճակատը գյուլված եմ տեսնում։ Որովհետև ի տարբերություն իրան ես չգիտեմ ինքը ինչ իրավագիտություն է ուսումնասիրել։ Անահիտ կոչեցյալ ստահակ անասուն։ Ես ուսումնասիրել եմ ցեղասպանության ճանաչման իրավական խնդիրները։ Այնպես, որպեսի ցեղասպանության միջազգային կոնվենցիան ունենա հետադարձ ուժ, երբ խոսքը վերաբերում է հայոց ցեղասպանությանը։ Եվ ես իրականացրել եմ համեմատական հետազոտություն։ Մարդկության դեմ գործած ոճիրները իրենց բոլոր հեղինակները նույնն են, նացիստներ լինեն, թուրքեր լինեն, Ռվանդայի ցեղասպանությունը լինեն ամերիկացիները Վիետնամում կամ Իրաքում։ Իրենք սարսափելի գերհմտություն ունեն, իրենք իրենց ոճիրը եւ արդարացնելու եւ սլաքը ուղղելու զոհի դեմ։ Այ դու այսօր այդ արեցիր։
Այսինքն ես կարդացել եմ Նյուրնբերգյան դատավարության ցուցմունքներ ոչրագործների կատարած։ Ես կարդացել եմ Ռվանդայի ցեղասպանության շուրջ տրված ցուցմունքներ։ Ես կարդացել եմ թուրք սպաների ցուցմունքները իրենց կատարած ոչիրների մասին։ Իրենք բարի բուն իմաստով ինքնարդարացմամբ ոչ միայն զբաղված էին, իրենք վստահ էին, որ իրանք շատ վեհ գործ են անում։ Այսինքն այս մարդուն դու արդեն չես կարող նույնիսկ հոգեբանական թերապիայի ինչ-որ ենթարկես կամ առաջարկես, որ ինքը ուղղվի եւ հասարակությանը այլևս ֆիզիկական վնաս կամ դրա սպառնալիքը չպատճառի։ Նրանք քայլող մարդասպանական զատիաների ինստիտուտներ են ամեն մեկը։ Իրենց մոտ այդ քանդելը, ոչնչացնելը, սպանելը արդեն վարքագծային օրինաչափություն է, այսինքն ինքը այլ կերպ չի կարող գործել եւ աշխատել, ինքը չի կարող երբևէ վերադարձվել հասարակություն։ Դրա համար եւ որ ես խոսում եմ ռազմական տրիբունալ եւ հատուկ կարգավիճակով, կախված այդ տրիբունալի բացահայտումներից, անգամ մահապատժի հատուկ, այսպես նշանային հետբերում, դա կատարվում է այն նպատակով, որ այս կատեգորիան ինքը անդառնալիորեն կորսված է որպես մարդ արարած, ինքը ապամարտկայնացված ինչ որ մի տարժա, որ ինքը այսպես իր հանցագործ վարչապետ ղեկավարի հանցագործությունները կոծկելու համար պատրաստ է նստի ոչ միայն արդարացնի, այլ հպարտանա իրենց արածով եւ դեռ մի բան էլ մեղադրի իրենց կյանքին թանկագինագույնը, իրենց զավակներին, բանակին նվիրած ծնողներին։ Եվ սլաք ուղի այն գործիչների դեմ, որոնք նման ոչրագործություն երբևէ չեն թույլ տվել մեր բանակում։ Այս խնդիրների շուրջ մտածելիս ես ձեզ աղաչում եմ ուղակի, որ դուք մտածեք ոչ թե անձնավորված, այո, ես այսպես ինչ-որ sense բան, հա, չար խոսքերով ներկայացնում եմ լայվեր, բայց դուք մտածեք այլ կերպ, երևույթային կողմը, որ նշեցի, որ նրանք պարզվում է թուրքերի հետ համագործակցելով, միաժամանակ գնալով, ձեր մեջքի հետև, մեր բոլորի մեջքի հետևում աններելի բանակցությունների, ազգակործան բանակցությունների, թուրքական ուղղորդմամբ սկսել են բացել դիահերձարաններ, սառնաներ, մյուսը, որտեղ նախապես իմացել են ինչ է լինելու, ծրագրավորված ոչրագործություն է։ Նրանք հիմա ցանկանում են վերարտադրվել, դառնալ ընդդիմություն պարլամենտում, ձայներ հավաքել, որպեսզի խուսափեն պատժից։ Պատժից խուսափել է Լևոն Տեր-Պետրոսյանի խունտան եւ դրանից ծնվել է Նիկոլական խունտան։ Նիկոլական խունտան, եթե չպատժվի, ինչպես որ Լևոնականը չպատժվեց, ինքը կվերարտադրվի ավելի սարսափելի մասշտաբներով։ Եվ սա թուրքական ձեռագիր է։ Թուրքերը դարեր շարունակ կոտորում են եւ չեն պատժվում։ Հաջորդ անգամ ամեն չպատժվելուց հետո կոտորում են ավելի սարսափելի ձևերով եւ ավելի մեծ թվով։ Եվ կորզում են ում որ կոտորել են նրանց հարստությունը, իրենց պետականությունը, իրենց իշխանությունը ավելի ուժեղ քարերի վրա դնելով եւ պատմության էջերից առհասարակ ջնջելով մյուսների կատարած գործ, ասենք որ հայերը եւ հույները մյուս քաղաքակրթությունները Թուրքիայի պետության ակունքներում են եղել, չէ՞։ Ոչ թե բուն Թուրքիայի, որ մենք առհասարակ եղել ենք։ Նա ջնջում է հայերին հայոց պատմության էջից, որպեսի փակի, ինչպես ասում էր Մոնտեն շատ ճիշտ ձևով, եթե մենք հանձնենք Արցախը, եթե մենք կորցնենք Արցախը, մենք կփակենք հայոց պատմության վերջին էջը։ Չգիտեմ Էվելինա ջան, իրանց պետք է սպանել, իրանցից պետք է նախ տրիբունալ, բոլոր դավաճանական հանգամանքները, դրա համար խնդրում եմ հասարակությանը երևույթային ձևով պատկերացնեն։ Եթե այս երևույթը չպատժվեց, ես ուզում եմ իրենք հասկանան, որ դա պրոգրեսիա է, որ ամեն անգամ ոչիրը ունենալու է ավելի սարսափելի հեղինակներ եւ ավելի մեծ մասշտաբներ, մինչեւ որ հայ առհասարակ
վերանա, գոյություն չունենա, որպես այդպիսին։ Սա եք դուք գնալու քվեարկեք։ Ինձ մներ չպետք է լիներ ոչ մի քվեարկություն։ Պետք է լիներ տեղում հրաժարական պետք է ստիպել, կանդալել տանել ռազմական տրիբունալ, պետք է գեներալից հետը դա աներ, հայտարարվել ժամանակավոր կառավարություն եւ հատուկ կարգավիճակով դատավարություն թափանցիկագույն ձևով մենք լսենք այս ոճրի ողջ իրական պատկերը։ Իմ համար դա կատարյալ լուծում կլիներ։ Այսքանը, այսպիսին է իմ ռեակցիան, իրենց պետք է անպայման ցեխակող անել, ցավոք սրտի ընդդիմությունը չմիավորվեց, որպեսզի իրենց նմանեն բանից աներ։ Ուզում է դրսից ասած լինեն, ուզում է չգիտեմ, ես թքած ունեմ, թե ում դրսից ինչ են ասել, քանի երկիր է ուզում, որ մենք ընտրությունների ճանապարհով գնանք, ես գտնում եմ պետք է գյուլել։ Բայց ունենք այն ինչ որ ունենք, այս պայմաններում ես այսպես եմ ներկայացնում այս իրողությունը։ Մերսի, որ միացաք, տարածեք, լսել եմ լիքը մարդիկ հասկանում են ինչի մասին եմ խոսում, սկսում են այլ կերպ մտածել, ու այդ շատ կարևոր է։ Այսպես, ձեզ մաղթում եմ, եթե հնարավոր է, ինչ որ տենց լավ երեկո, հաջողություն ձեզ։